բացարձակապես ոչ մի ընտանիք ինքը իր կյանքի եւ բարեկեցության վրա չի ծախսում, չի կարող ծախսել ավելի շատ, քան ծախսում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն։ Բայց հետո ինչքան գնաց, ավելի արմատավորվեց այդ միտքը եւ դա դարձել է համոզմունք։ Ի վերջո, եկեք հասկանանք, Հայաստանի Հանրապետությունում չկա գեթ մի քաղաքացի, անկախ սոցիալական եւ այլ կարգավիճակներից, չկա գեթ մի քաղաքացի, որը ինքը իր ընտանիքի բարեկեցության, ապահովության համար ծախսում է ավելի շատ գումար, քան Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն եւ Հայաստանի պետական եւ տվյալ համայնքի համայնքային բյուջեն է ծախսում։ Եւ հետեւաբար, հարգելի գործընկերներ, պետք է հասկանանք, ըմբռնենք խորությամբ, որ չափազանցություն նրանում, որ ասում եմ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն մեր բոլորի հավաքական, բայց նաև մեզնից յուրաքանչյուրի ընտանեկան բյուջեն է։ Սրանում ոչ մի չափազանցություն չկա։ Եւ այս ամեն ինչը ինչի համար եմ ասում, հարկ վճարելու նկատմամբ մեր վերաբերմունքը պետքա փոխվի, ֆունդամենտալ ձևով պետքա փոխվի, որովհետեւ կա հարկ, կա պետություն, չկա հարկ, չկա պետություն։ Կա հարկ, կա բարեկեցություն, չկա հարկ, չկա բարեկեցություն։ Կա հարկ, կա երջանկություն, չկա հարկ, չկա երջանկություն։ Կա հարկ, կա ազատություն, չկա հարկ, չկա ազատություն։ Կա հարկ, կա անվտանգություն, չկա հարկ, չկա անվտանգություն։ Կա հարկ, կա առողջություն, չկա հարկ, չկա առողջություն։ Կա հարկ, կա կրթություն, չկա հարկ, չկա կրթություն։ Սա ընդ որում այս թվարկումը ժամերով շարունակենք։ Կա հարկ, կա ճանապարհ, չկա հարկ, չկա ճանապարհ։ Կա հարկ, կա լուսավորություն, չկա հարկ, չկա լուսավորություն։ Կա հարկ, կա սոցիալական ապահովություն, չկա հարկ, չկա սոցիալական ապահովություն։ Կա հարկ, կա անտառ, չկա հարկ, չկա անտառ։ Կա հարկ, կա մաքուր օդ, չկա հարկ, չկա մաքուր օդ։ Հիմա հա անսպառ է, բառից բուն իմաստով անսպառ է։ Հիմա այն ինչ որ չկա, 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 ինչի պատճառով է, որ չկա։ Հարկ չլինելու պատճառով է, որ չկա։ Աշխատանք չլինելու։